Նովոսի Արմենիայի եթերում դուք դիտում եք հատուկ կարծիքը բարեց ձեզ ես Կարինե Տոնոյանն եմ երբեմն անհրաժեշտություն է առաջանում զրուցել մեր նմանի հետ ով պայքարում է այսօրվա իշխանությունների դեմ ովքեր երկիրը հասցրել են անդունդի եզրին անվտանգության հենասյուները խաթարված են իսկ ինչ կարող է անել մարդը միայնակ պայքարը արդյունքներ տալիս է իմ շուրն է քաղաքացիական ակտիվիստ բավերագրող Հովհանես Իշխանյանը բարև ձեզ Բարևձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հովհանես, նախ ասենք, որ երբ պլանավորում էինք մեր զրույցը, նման էքստրեմալ իրավիճակում չէինք գտնվում, չնայած սպասելի էր, այս պահին մեկ օր շարունակ մի փոքր ավել Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը Հայաստանին կապող միակ կենսական կյանքի ճանապարհը, սա սպասելի էր մեզ համար, Հովհանես, եւ ձեր գնահատականը այսպիսով կատարվողին։ Էքստրեմալ վիճակի մեջ գտնվում էինք միշտ, անգամ խորհրդային միության անկախացումից հետո այդ էքստրեմալ վիճակը ինքը անընդհատ շարունակվող է, մեկ պայթում է, մեկ մի քիչ նվազում է, բայց ինքը քանի որ այդ պայքարը կա, Թուրքիան չի իրագործել հայերի բնաջնջումը, այլ թողել է հետագայի վրա, ու դա ինքը աստիճանաբար կատարում է, այսինքն մենք միշտ էքստրեմալ վիճակի մեջ ենք, հիմա պետք էր մեզ բացատրել, որ էքստրեմալ վիճակի մեջ չենք, որ Թուրքը փոխվել է, լավն է եւ այլն, որպեսզի կարողանար ի վերջո Թուրքիան իր ծրագիրը իրականացնել։ Եթե Թուրքիայի պաշտոնյայի դիրքից նայեք, կհասկանաք, որ այդպես է պետք անել։ Հիմա այն ինչ որ կատարվում է, իհարկե սպասվելի է, դա ասվել է, թե սրանք, երբ որ եկան իշխանության Ռուսաստանի հետ ու Իրանի հետ հարաբերությունները փչացնելուց, որ ձեր այս գործողությունները պատերազմի է բերելու, ասվել է, բազմաթիվ հոդվածներ կան, բազմաթիվ, դե այն ժամանակ մտածում ենք դեբիլ են, հետո պարզվեց դավաճան են, հետո նոյեմբերի 9-ից հետո արդեն ավելի շատ փորձում ենք ժողովրդի հետ խոսել, որ Ես եթե հիմա բանակցողը չփոխվի, սրանք հրաժարական չտան, մենք նորից հողային կորուստներ ենք ունենալու, անհայտ կորածներին չենք կարողանալու վերադարձնել, գերիներին չենք կարողանալու վերադարձնել։ Այդ շղթայով ու ասվում էր, որ ինքը գալու է Սյունիքին ու Արցախի ամբողջ հանձմանը, ասվում էր։ Հիմա ժողովրդի հետ խոսալուց հետո նաև սկսվեց խոսել քաղաքական գործիչների հետ, որ արտահերտ ընտրությունների գնալը այդքան էլ լավ որոշում չի, որովհետև երբ գնան արտահերտ ընտրությունների Սյունիքի բոլոր քաղաքապետերին, համայնքապետերին գցելու են բանտերը, լեգիտիմացնելու է սրանց դավաճանությունը, Արցախի հանձնումը, բյուրեղացնելու եք նրանց, այս մի խոսքով այս բոլոր process-ներում անընդհատ որևէ բան ասվում է։ Հիմա մենք հասել ենք մի հատ այնպիսի process-ի, որ արդեն այդ ճանապարհը փակելու process-ին ենք հասել, որտեղ օգտագործվում է խաղաղ ձևերով պատերազմը, այսինքն բնապահպանի անվան տակ դիվերսանտների են բերել, անզեն ու փակել են ճանապարհը։ Հիմա որ ասենք այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթով պետք է այդ ճանապարհը գործեր եւ այլն, այդտեղ պատասխանատվությունը փաստորեն չեն կատարում երեք կողմերն էլ, չէ՞ որ Հայաստանն էլ է պարտավոր ստորագրել, Հայաստանը այսինքն պարտավորություն ունի, որ այդ ճանապարհը պետք է գործի։ Ի՞նչ Հայաստանը պարտավորություն։ Եկեք տեսնենք ինչ է կատարվում։ Պարտավորություններ, դուք նշեցիք սխալների մի ամբողջ շղթա, հա, որ եկանք հասանք այսօրվան, հա, ինչ կատարվեց։ Հիմա այսօրվա դրությամբ Ադրբեջանի նպատակը ո՞րն է։ Ադրբեջանը փակել է Լաչինի միջանցքը, մի բան, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում արձանագրված է, որ դա հումանիտար միջազգային նշանակության ճանապարհ է, կենսական ճանապարհ արցախցիների համար։ Եվ ես հիշում եմ, երբ Բերձորը հանձնվում էր, դուք հազանգում էիք, որ սա անթույլատրելի մի բան է, որը բերելու է հետագա նոր ռիսկերի, ինչը մենք այսպես տեսնում ենք, հա, արդեն իրականության մեջ։ Սեպտեմբերին տեսանք, այդ ռմբակոծությունները, որը Բերձորի հանձնման շրթան։ Եվ շարունակական է այն, ինչ որ այսօր կատարվում է, ո՞րն է Ադրբեջանի նպատակը այսպիսով, փակելով Լաչինի միջանցքը, ինչ նպատակ է հետագա։ Ադրբեջանը շատ անկեղծ է իր հարցերում։ Քանի որ Հայաստանը այնպես է օկուպացված դավաճաններով կամ հայախոս թուրքերով, ինչպես ուզեն հայը կարող է կիրառել բնութագրելու համար սրանց, բայց դրա համար Ադրբեջանը շատ միշտ էլ տենց եղել, անկեղծ է եղել, ինքը ասել է, վերջերս հանձնակատարը այդ մարդու իրավունքների ասաց, մենք անընդհատ չենք կարող պատերազմել, հիմա խաղ ճանապարհով պետք է գնանք Երևանը, Ալիևը անընդհատ ասում է, որ Երևան, վերցնելու ենք ամեն ինչ, որ հայերը
այստեղ եկվոր են, մի խոսքով, նրանց գրքերն է ասում, չէ՞ ի վերջո, նրանց դպրոցական գրքերը, որոնք թարգմանվել են հայերեն տարբեր լեզուներ, որ ցույց տան, տեսեք, այս այնտեղ իրանք ֆաշիստ են մեծացնում, որոնք հայերին վերացնող ֆաշիստ են մեծացնում, ուհա, որոնք մեծացել են, հիմա մեր կանանց են մասնատում, շատ անկեղծ ասում եմ, որ պետք է վերացնի Հայաստանը, ինչ զարմանալու բան կա, հերոսացրին Գուրգեն Մարկարյանին, քնած մարդուն կացնահարածին, հերոսացրեցին, այդտեղ զարմանալու բան կա, որ նա իրանց, իրանց նպատակը շատ պարզ է, հստակ է, ու նաև սրանք, որ եկել են, սրանք, որ եկել են ու ծառայում են նպատակին, Արցախը հազար, իրենց այդ նպատակի մասն է, հիմա այս հումանիտար աղետով կճնշեն, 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 կփորձեն արցախցիներին այնտեղից ռուս խաղապահներին, նախ իրանց խնդիրը հիմա ռուսական ներկայությունից ազատվելն է, որովհետև ռուսական ներկայությունը այդ բանն է, բրոնի ժիլետն է Արցախը հայության, չէ, որտեվ հանեցիր, մորթելու են միանգամից բոլորին, ու այստեղ ամեն քաղաքացի պետք է իրեն հարց տա, իսկ ես ինչով եմ պատասխանատու, որ իմ հայրենակցին Արցախում, ոչ միայն Արցախում, Սիսիանում, Ջերմուկում ու մնացած աշխարհով մեկ հայության համար, ինչով եմ ես պատասխանատու, ինչ կարող եմ անել այս հարցում։ Յուրաքանչյուր հայ այդ հարցը տալիս է, մենք ունենք Հայաստանի Հանրապետության ղեկին գտնվող իշխանություն, ովքեր ասում են, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորը չէ, Իհարկե ունի, բա այդ այս ամբողջը տանկախությունը դրա հիմքով է, մեր հրճակագինն է դրա վրա ստեղծած։ Ինչու են ամբողջը ռուս խաղապահների պատասխանատվության գոտուն վերագրում։ Ասում եմ, որովհետև Ադրբեջանի ծրագիրը իրականացնելու համար սրանք ներդրվել են Հայաստանում։ Հիմա այս եթե Հայաստանից դուրս է գալիս արտահայտություն, որ Արցախը հայկական չի կամ ուրիշի պատասխանատվության տակ է, դա դավաճանություն է։ Դավաճանության համար կա հստակ կան հոդվածներ, որոնք մարդիկ են ստեղծվել, կա կենդանական աշխարհում կոնկրետ գործողություններ, որոնք արվում են դավաճանների հանդեպ։ Հիմա քանի որ այս դավաճանները ունեն հովանավորչություն արևմուտքից եւ Թուրքիայից ու Ադրբեջանից, չէ՞ որ եթե դուք պատկերացեք, դուք Էրդողանն եք, Դավութողլուն էլ, չէ՞, ասած վերջերս, ամենալավ ժամանակն է, որպեսզի Թուրքիան ինչ ուզենա փոկի Հայաստանից։ Թուրքիայի ձեռքերն ուժեղ են հիմա։ Այո, հիմա մենք տեսնում ենք նույն դաշնի միջանցքում Ադրբեջանի դրոշների կողքին նաեւ թուրքական դրոշներն են ու Գորժ գալերի նշաններով երիտասարդներ են։ Խորհրդական նշանակ, պաշտպանության նախարարի թուրք գեներալին պաշտոնապես նշանակեցին, բան, պաշտպանության նախարար։ Թուրք գեներալները մասնակցել են Արցախյան պատերազմի բանին, գործողություններին։ Թուրքերը Սիրիայից տերորիստներ են բերել Արցախ մեր դեմ։ Դե այս բացահայտումները խնդիրը չի, այս փաստերը մեր դիմաց կա, այս փաստերից եզրակացություններ անել է, ընդ որում, ես անընդհատ մինչև պատերազմը, դեռ պատերազմը չէր բռնկվել, անընդհատ ես հունական բան լրատվամիջոցներին հղում անելով ցույց էի տալիս, որ Թուրքիայից արտահոսած ռազմական փաստաթղթեր կան, որտեղ Թուրքիան նպատակ ունի մինչև 2022 թվականը Արցախն ու Սյունիքը գրավել եւ ներխուժել Հունաստան։ Այդ փաստաթղթերը անընդհատ դնում եմ, իհարկե այստեղ քննարկումներ չէին լինում, որտեղ այդ արդեն իշխանությունը նախ փոխվել էր, եկել էին դավաճանները, ու պատկերացրեք, եթե տես փաստաթղթ լինի, որը դրված է բանում, բայց դրված է այդ փաստաթղթերում մերևում է, չէ՞, արտահոսքը, որևէ քննարկում, ասենք, հանրային հեռուստատեսությամբ չի եղել, որևէ ժողովրդի հետ այդ փաստաթղթի շուրջ քննարկում չի եղել, պարզ է, չէ՞, ինչի չի եղել, ասենք, պետք չէ այդպես բացահայտել, հա, որտեղ եկել, որտեղ սրանք եկել են, փոխարենը 3 Հովանես տեղի էր ունենում Հայաստանում ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումը, ճիշտ այն ժամանակ, երբ Ալիևը փակել էր Լաչինի միջանցքը, եւ ֆորումի ժամանակ Լամկին ինստիտուտի ղեկավարը ահազանգում է Ադրբեջանից եկող ցեղասպանության սպառնալիքի մասին, իսկ Նիկոլ Փաշինյանը խոսում է, որ Բաքուն ուզում է Արցախում ցեղասպանության 3 սցենար իրագործել, այս հայտարարության նպատակը ինչն է եւ ինչու ենք խոսում գործելու փոխարեն, կամ ինչ կարելի է անել կամ կարելի է անել, որ ցեղասպանության իրագործումը տեղի չունենա, ինչու ենք նման հայտարարություններ անում հիմա հայտարարություն։ Դե ճիշտ ասած, ես չեմ մեկնաբանում դավաճանների ասածը, ու ընդհանրապես ինձ թվում է, որ իրենց ասածները դավաճան, նախ եթե մարդը արդեն դավաճան է, իր նկատմամբ պետքա
հստակ գործողություններ արի, որպեսզի ինքը չխանգարի հասարակությանը։ Դրանից հետո մի հատ էլ նստել մեկնաբանել, թե դավաճանը ինչ ասել, ինչ չի, ոնց արժեք ենք տալիս այդ մարդուն ուրիշ կերպարանքի մեջ, որ դավաճան չի, ուրիշ բանել է։ Չէ, դավաճան է, ես իրեն չեմ մեկնաբանել, ինքը 5000 հոգի տարելա սպանել է, ես էլ պետք է նստեմ հիմա մեկնա, որ Արցախը հանձնի, ես էլ նստեմ մեկնաբանեմ այդ ապուշի ինչեր ասել։ Հիմա հարցը դա չի, իշխանության խեղի չի շարունակում, պետք է բոլորը ստեղծեն իրենց մոտ իրականություն, որ այդ մարդը Հայաստանի վարչապետը չի, պետք է դա դառնա իրականություն, ինչպես են բնապահպաններ բերել, սարքել, որ իրականություն, դիվերսանտներին բերել են, ասում են, տեսեք, բնապահպանա, դա իրանք սարքել են իրականություն, հիմա մարդիկ մտածում են Եվրոպայում կամ որտեղ լսեն, եթե խփեցին այդ մարդկանց, ասելու են, ով բնապահպանեն, ռուս խաղապաները խփեցին, իրանք ստեղծել են իրականություն, մենք պիտի ստեղծենք իրականություն, որ դավաճանը չի կարող լինել Հայաստանի վարչապետ։ Բոլորիս մտքերում, ուղեղներում դա պետք է սեպվի։ Եվ այստեղ ամենակար նոյեմբերի 9-ից հետո բազմիցս խնդրում էի լրագրողներին, մի կանչեք նրանց եթեր, մի կոչեք նրանց պարոն վարչապետ և առհասարակ պարոն։ Նույնը արեցին ընդդիմադիր գործիչները, գնացին ազգային ժողով, դավաճանները սկսեցին որոշել, դուք կլինեք փոխոսնակ, թե ոչ։ Ինչպես կարելի է 5000 հոգի տալ սպանել, դուք որոշում եք պետք է որոշի բան փոխոսնակ դառնաք, բայց Լեմկինի մասին։ Այո։ Ռաֆայել Լեմկինը հրեա ցեղասպանությունը վերապրած իրավաբաներ, որը ցեղասպանություն տերմինը ստեղծել է հայոց ցեղասպանության հիման վրա, ինքը, այսինքն այդ սահմանումը, որ մենք ունենք ցեղասպանության, որ ասում ենք հայոց ցեղասպանության, Լեմկինի ստեղծած սահմանումն է որպես մարդկության դեմ հանցագործություն, որ տեղի ունեցել հայ ժողովրդի հետ, ապա հրյաների հետ։ Այո։ Հիմա պատկերացրեք, այդ ցեղասպանություն տերմինը ստեղծվել է, որ մեզ են կոտորել դրա համար։ Այս աննասունները եկել են ասում են բանը, այդ ես երբ որ ասում աննասուն, կարող եմ նաև հիմնավորել, դա ուղղակի վիրավորանք չի, որովհետև երբ որ ասենք քո կնոջը մասնատող աննասունին նկատմամբ դու ասում ես դե բանը խաղաղություն պետք է կնքենք, ապա դու աննասուն ես։ Կամ թուրք բառից չի վիրավորվում։ Կամ հա, կամ դա, եթե դու ասում ես, որ ֆաշիզմը, հայատյացությունը կամ այլ ξενոֆոբիական դրսևորումները քեզ տենց վիրավորական չեն, ապա դու աննասուն ես։ Որովհետև չունես այդ, լավ, շատ չծավալվենք։ Հիմա այդ Լեմկինը ստեղծել է ցեղասպանության տերմինը, սրանք գնում են բանից, մետրոյից հանում են երկրները, որոնք ճանաչել են երկրների դրոշները, որոնք ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Սրանք ամեն ինչ անում են, որպեսզի այդ իմ ընտանիքը, մյուս իմ ազգակիցների ընտանիքների այդ աններևակայելի այդ հանցագործությունը, որ տեղի է ունեցել։ Հիմա երբ որ այս ամեն ինչը հա, են տալիս ժողովրդին։ Հիմա երբ որ այս ամեն ինչը տեղի է ունեցել, այս մեծ ոչիրը, որ տեղի է ունեցել, դուք եք որ գաք ինձ ասեք, թե ես ոնց պետք է զգամ իրանց։ Եվ ասեք, այդտեղ նախապայմաններ չկան։ Գարով իրականություն, էմոցիոնալ դաշտից, հա, մարդիկ, ովքեր մեզ լսում են, մտահոգ քաղաքացիները եւ մտածելու ունակ մարդիկ, ուզում են հասկանալ, լավ, մեկ անձը իրենով ինչ կարող է անել իշխանություն ունեցողների դեմ։ Մեկ անձը ինքն իրենը ոչ մի բան չի կարող անել, բայց մեկ անձը կարող է նել մարդկանց խումբ կամ ձևավորել այդ խումբը ու իրենք միայն իրենց ուղեղը կենտրոնացնել նրա վրա, թե ինչ կարելի անել, ու պետք է անընդհատ գտնել, բազմանալ, բազմապատկվել, ոչ թե զտել իրար։ Մեր խնդիրը նաև է, մենք մեր հայերիս մեջ անընդհատ փորձում ենք իդեալներ փնտրել կատարելություններով, հանկարծ եթե մի հատ փոքրիկ ինչ-որ, թե ասենք խասյաթի սխալ, թե ինչ-որ բարոյական սխալներ ենք տեսնում, միանգամից զտում ենք։ Այստեղ պետք է նպատակը լինի Արցախի ու հայ ժողովրդի պաշտպանությունը, որտեղ բոլոր հայերը իրենց տարբերություններով միայն կարող են առավելություններ տալ, որովհետև մեր տարբերությունները մեր առավելություններն են։ Ասենք, ես մի հարցում տարբեր եմ մեկ ուրիշից, իմ այդ տարբերությունը կարող է օգտագործվել ընդհանուր նպատակին այս արդյունավետության համար, մեկ ուրիշը ուրի այլ տարբերություն ունի եւ այլն։ Այդ տարբերությունների համախմբը եղավ, ում շուրջ են համախմբում։ Քիչ առաջ խոսում էինք, որ այդ մարդը չկա լիդեր, նպատակի շուրջ, ոչ մոռացեք լիդեր, մոռացեք լիդեր, նստում ենք նպատակը գաղափարը իրականացնել։ Տեսեք, երբ որ ես գնացի Աղավնո կամ Բերձոր, իմ մտքում ես չգիտեի ինչ եմ անելու, ես գիտեի, որ պետք է այնտեղ լինեմ, Աղավնոյում կամ Բերձորում, այնտեղ ընկերներ ունեի ու կանչում էի բոլորին, ում հնարավոր էր, փորձում էի կանչել, ներգրավել դրա մեջ։ Ես չէի կարա այդ պահին, երբ որ Աղավնոյում Բերձորը հանձնվում, մտածեի, թե ով պետք է լինի Երևանում նստած լինել,
Հասկանալի։ Այդ պահին հասկացա, որ ճշմարիտը է դա, կարող մեկ ուրիշ պահին բանը, ուրիշ թե։ Բայց տեսակ որ մեկ է դա ճոխնեց, որ բան է, բայց կապ չունի, գիտեք ինչ կապ, Թոմաս Էդիսոնը երբ որ լամպ էր սարքում։ Մեր գլխում մեզ համար ծրագրավորենք, որ վարչապետ գոյություն չունի, նա մեր թշնամին է եւ այլն, բայց այդ մարդը դեֆակտո ունի ուշ ստորագրության փաստը։ Այո, ունի ուշ, նա ունի ուշ։ Ինչպես փոխել է ճանապարհը։ Այս գործողություններով մինչեւ ուր է հասնում։ Անվերջ համախմբել։ Այսպես խաղաղ Երևանը հանձնելուն։ Դեպ այսպես է, հանձնելու ենք խաղաղությամբ, հանձնելու ենք Երևան։ Այստեղ պետք է անվերջ համախմբվել, տարը մեր էգոն հնարավորինս հենց գտնում ենք մեր մեջ, որ ասենք ինչ որ հարցում մեր էգոնա մեզ առաջնորդում մի կողմը, այստեղ նպատակը առաջնորդ գտնելը չէ, այստեղ նպատակը Արցախի պաշտպանությունն է, ու հենց այս պահին, եթե պաշարման մեջ է, մեր ուղեղը պետք է աշխատի, լավ, ես ինչ կարող եմ անել, կարող չգտնեք, խնդիր չի, երբ որ չեք գտնում որևէ բան, էլի խնդիր չի, բայց պետք է անընդհատ փորձել, որովհետև այդ փորձերի արդյունքում է, որ դուրս է գալիս ինչ որ արդյունավետ միտք, վերջի վերջը բոլոր գիտնականներն էլ այդպես են, չէ, այնքան են փորձում, մինչև ստացվում է, արևմտյան քաղաքականություն, թուրքական քաղաքականությունը, իրենք այնքան են փորձում, տեսեք, արցախյան պատերազմը արեցին, պետք էր հանձնել այդ պատերազմը, Արցախը չստացվեց, ռուս խաղապահներ բերեց, հիմա նորից փորձում են, տարբեր ձևեր են մշակում, ասում են, լավ, եթե այնտեղ Լաչինի, այս Լաչինի չէ արդեն, եթե այս ճանապարհը չենք կարա փակենք, ուրեմն եկեք նոր ձև մտածենք, ոնց կարանք փակենք, որ սխցնենք տակից, անցկացնենք, որ դե մենք չենք կարել, հիմա բնա պահպաններ են եկել, փակել են։ Այսինքն մենք գործուն քայլեր ենք տեսնում Ադրբեջանի կողմից եւ ընդհանրեն հայտարարություններ Հայաստանի իշխանությունից։ Դա ճշմարիտ է, դա հա, դե Հայաստանի այսպես կոչված այդ իշխանությունները, որ անընդհատ փորձում են ցույց տալ, թե իշխանությունն են, իրենք այստեղ են Արցախը հանձնելու համար, այդ գործնական քայլերը իրանց գործնական քայլերը Արցախը հանձնելու համար, իշխանության ծրագրին հակազդելու համար, եւ ինչպես կգնահատեք ընդդիմության աշխատանք այս ուղղությամբ, խորհրդարանական, արտախորհրդարանական, ինչ գործողություններ են դրանք, ըստեղության զախողեցին, որովհետեւ արդյունք չենք տեսնում այս պայմանը, մենք ուրիշ փուլ ենք մտել, որտեղ արդեն նույնիսկ ընդդիմության վրա չպետք է հույսներս դնենք, հասկանում եք, այստեղ քաղաքական ուժերը ցույց են տվել այս կարողությունը, նոյեմբերի 9-ին ցույց տվեցին, երբ որ չարաշնորթեցին ժողովրդին ու չտապալեցին այս դավաճանական խմբին, մենք տեսանք դա հայերենի փրկության շարժման ժամանակ, երբ որ գլխավոր շտաբը հրաժարականի հայտարարություն արեց, նաև մենք այդտեղ տեսանք ռազմական էլիտան, որ այնուամենայնիվ շատ գաղափարական չէր մեր ռազմական էլիտան, եւ տեսանք նաեւ արտահերտ ընտրությունների ժամանակ, հետո դրանից հաջորդած, այսինքն մենք վերջինը ես կհիշեմ, երբ Փաշինյանը Արցախի հարցում նշաձողը իջեցնելու մասին հայտարարություն արեց, ազգային ժողովի ճաղերի մոտ հավաքվեցին, այդ ժամանակ արդեն ոչ մի ընդդիմություն չկար, իրական քաղաքացիներ, ովքեր շատ սուր ձևով նշաձողի ժամանակ չէ, սեպտեմբերի 13-ի ժամանակ, նշաձողից հետո էս Ֆրանսիայի հրապարակ կփակվեց։ Այո, նաև, այո, հա, իսկ սեպտեմբերի, այո, սեպտեմբերի 13-ը ճիշտ է։ Բայց ինչ-որ բառ լինում է, մսխվում է այդ ուժը, հա, ռեսուրսը, որը հավաքվում է։ Դե մսխվում է։ Քրիտիկական զանգվածը, հա։ Դրա համար եմ ասում, դրա համար եմ ասում, երբ որ այդ սեպտեմբերի 13-ն էլ տեսանք, հիմա մենք մի հատ նոր փուլի մեջ ենք, որտեղ նախ պետք են մեզ նոր գաղափարներ, որպեսզի համախմբի բոլորին, որովհետև այն փաստորեն այս անդիմությունը, որը նախորդ իշխանությունների շահանակ իրավահաջորդներ, բանն է, փաստորեն չկայացավ բերել են գաղափարը, որպեսզի կարողանա համախմբել բոլոր շերտերին ու բացատրել, որ բոլոր շերտեր ջան, եթե մենք հիմա չփրկենք, դու շատ վատ է լինելու, ու դրանից հետևում է, որ մենք ինչ որ ունեցել ենք գաղափարական վակում, ու այդ գաղափարական վակումը հիմա պետք է, ցավոք սրտի փիլիսոփաներ չունենք, որոնք կզբաղվեն դրանով, բայց քաղաքագետները, մտավորականները զբաղվում են դրանով, մտավորականները չունենք, ոչ չունենք, չէ, մտավորականներ ունենք, ովքեր որ խոսում են, նրանք են մտավորական, ովքեր որ չեն խոսում այս պայմաններում, նրանք գուցե ուրիշի մտավորականն են, բայց ովքեր, տեսեք ինչքան մտավորական կա, որ Ֆրանսիայի հրապարակում ինչքան մարդ էր գալիս, ասենք բան հուսի կարան բանաստեղծ, ամբողջ օրը այնտեղ էր Վահե Արսենը, Մհեր Մկրտչյանը ռեժիսորա, ճիշտ է, Վիոլետ Գրիգորյանը բանաստեղծություն զոնեց,
գիտնականներ կային, հայկական նախագիծը ամեն օր այնտեղ բաներ անում, չէ՞, դասախոսություններ անում, բան դասախոսներ կային, դրանք են մտավորականները, ով ասեց, որ այնտեղ ով չի եկել մտավորական, ովքեր գալիս են, ովքեր ծծված են այս հայկական, այս հայոց հարցի մեջ, իրենք մտավորականներն են, ու ինձնից խորհուրդ ընդհանրապես լրագրողներին և բոլոր բաներին, մտավորական փնտրողներին պետք է գտնել, մտավորականները կան, պետք է իրենց մասին խոսել, ոչ թե նրանց, որոնք չկան, չկան, թող ուրիշի մտավորականությամբ զբաղվեն։ Խոսքը նրա մասն է, որ նրանք կան, բայց այդուհանդերձ մենք չենք տեսնում գործողություն։ Մեր խնդիրն է, մենք չենք կարողանում բերենք իրենց, եթե ասացնել իշխանության ծրագրերը։ Շատ բարի, եթե իրենք մեզ հետ չեն, ուրեմն մենք ենք մեղավոր, այսպես պետք է դիտակել, ինչ չենք արել կամ ինչ ենք անում, որ իրենց ռեսուրսը մենք չենք կարողանում օգտագործել։ Սա է հարցը, որ ոչ թե որ մեղադրել իրենց, որ չկան, որտեվ քաղաքականությունը ինքը ծրագրավորում է, դու գաղափարները, չէ, առհասարակ, դու ծրագրավորում ես որոշակի քանակի մարդկանց, որ քո նպատակներին ծառայեն։ Նաև կարող են խանգարել ինչ-որ գործընթացների, կամ դեն նենց է պետք անել, որ չխանգարեն։ Հակառակ ուղղությամբ, շատ ավելի հնարավոր է, ճիշտ է, ճիշտ է, պետք չի հուսահատվել դրանից, այո, այդպիսի բանը լինում են, այսինքն այն մյուս խաղակարակորդը կարողացել է այնպես խաղալ, որ քո ռեսուրսին վերցել է իր կողմ։ Հիմա դու պետք է մտածես, այլ ոնց պետք է անես, որ այդ ռեսուրսին հետ վերես կամ ես ուզում եմ հիշել ձեր ֆիլմը «Քնարվեստ» կոչվող, ես դիտեցի, հետաքրքիր է ինչու է անվանումը «Քնարվեստ», երբ այնտեղի ներկայացած հիմնական դեմքերը երեք արվեստագետներ էլ ավել արթուն գործել են, նույնիսկ մեսիջ եղավ, որ Սորոսի կողմից ստացած առաջին գրանտներ, հա, ովքեր բերեցին իշխանության, ինչպես գործեցին այդ օրերին արվեստագետները և ինչու քնարվեստ լավել ակտիվ էին։ Այո, բայց քանի որ 2018-ից հետո բազմաթիվ դեպքեր են եղել, որոնց պետք է արվեստը արձագանքել, քաղաքական արվեստը, ու չի արձագանքել, այսինքն քնած էին, իհարկե քնած չէին, ուղղակի բան էր, իրենք հենց ծրագրավորված էին այնպես, ոչ թե գրանտ չէր տվել, որ արձագանքային, այն ժամանակ տվել էին արդեն, տեսեք, հիմա եթե գրանտ է տվել եվրոպացին, ասենք գրանտ է տալիս, որ իրա քաղաքացին լավ ապրի այնտեղ, չէ, այստեղ ստեղծում է իր գրանտ է տալիս, որ հեղափոխություն անի Հայաստան, դե դա տալիս է, բայց ինչի համար է տալիս, հեղափոխությունը արվում է, որ իր մարդիկ գան ու իր շահերի համապատասխան գործեն, որ իր ժողովուրդը այնտեղ լավ ապրի, սա է տրամաբանությունը, այ եվրոպացին գալիս է, նայում է, ասում է, ինչ տաղանդավոր մարդիկ կան կամ ինչ էքսցենտրիկ կամ չգիտեմ որ կարամ օգտագործեմ այս կամ աբիժնիկ, որ կարամ օգտագործեմ այդ համակարգի դեմ, որ հետո իրանց բերեմ իշխանության ու իմ գազը, նավթը Ադրբեջանից հանգիստ տանեմ, չէ՞, British Petroleum-ը տենց է մտածում կամ անգլիական։ Հիմա ձեր ֆիլմի նպատակը ո՞ն էր առանցքային։ Այդ պահին իմ ֆիլմի նպատակը այն էր, որ ցույց տամ երեսպաշտությունը և հասկանանք, թե ինչի քաղաքական արվեստը, երբ որ հաց բերողի համար պատեպատեր իրան տալիս, օրինակ, չնայած ֆիլմում հենց հաց բերողը չկա, բայց ֆիլմը նվիրված է Մհեր Եղիազարյանին, որը հացադուլի ժամանակ բանտում մահացավ, չընդունելով սրանց իր վրա կապած մեղքը, բայց օրինակ Մհեր Եղեզարյանի համար որևէ գործողություն արվեստը չարեց, ինձ համար դա պետք էր հասկանալ, ինչն է պատճառը ու բերել նրանց պատասխանատվության, որ դուք դեռ ապրում եք այս երկրում ու տեսեք, նույն բաներն է կատարվում, ինչին արձագանքում էիք, հիմա չեք արձագանքում։ Ֆիլմով ընդամենը երևաց այն, որ այստեղ գործ ունենք երեսպաշտության հետ։ Ինձ դուր եկավ այն կտորը, երբ դուք որոշեցիք չսափրել գլուխը, համեմատելով դա կառավարման համակարգի հետ առհասարակ, հա, այս դեպքում մեսիջը պարզ էր, եթե մենք քանդում ենք հիմքերը պետության, հետո չենք կարող ձևով դրանք ուղղել, հա, մի փոքր խարխլելու դեպքում էլի հնարավոր է, բայց այս դեպքում մենք ինչի հետ գործ ունենք, և ելքը որն է ստեղծված իրավիճակից, յուրաքանչյուր քաղաքացու համար հիմնական ուղերձը այսօրվա մեջ ձեր։ Գիտեք ոնց պետք է, իմ կարծիքով ոնց պետք է այս հարցին վերաբերել, քանի որ ես էության ֆուտբոլիստ եմ, շատ եմ սիրում ֆուտբոլ, չնայած վաղաշեմ խաղացել, ֆուտբոլի մեջ հետևյալն է, չէ՞, դու անընդհատ ճանապարհ ես գտնում, գոլ, որ ասում են անգլերեն, նպատակ է կոչվում գոլը, անընդհատ ճանապարհ ես փնտրում դեպի նպատակ, մի քիչ սենց ես փորձում, նենց ես փորձում, հակառակորդն էլ իր ձևն է փորձում, այնքան ես փորձում, մինչև քո գնդակը հասնի դարպասի մեջ, հիմա մեր պարագայում, թե խոսելն է, թե գործելն է, թե ինչ-որ ակցիաներ անելն է, մարդկանց գտնել, այս տարվա մեջ միայն Աղավնով, Բերձոր և Արցախ այցելով և այլն, ես հնարավորություն եմ ստացել ձեռք բերեմ բազմաթիվ համախոհներ, գաղափարակիցներ, որոնց հետ իմ
միավորումը տալու է իր արդյունքը հետագայում։ Այդ հա, որտեղ նաև պետք է հասկանանք, մենք իհարկե այս իրավիճակից արագ ազատվել է պետք, գոնե իշխանապողությունը, բայց սա անվերջ պայքար է, սա միտեղ չի ավարտվելու։ Սա առաջին գոլը, որ խփեցիր, դրանով Սուլիչը չեն բանանելու։ Դու անվերջ, մինչև կյանքիդ Սուլիչը այն պահին է, քո կյանքի Սուլիչը, քո փայս Սուլիչը այն պահին է, երբ մահանում ես։ Իսկ ընդհանրապես Սուլիչը չկա, կամ էլ պիտի երկիր մոլորակը կործանվի, որ համարենք դա Սուլիչը։ Այսինքն անընդհատ առանց շատ կարևոր է առանց հուսահատվել, որտեվ հուսահատությունը մեզ բան անում, հանձնելու է ուղարկում, հանձնվելու է ուղարկում։ Հենց հանձնվեցի, մի հոգի հանձնվելը իր հետ 10 հոգի է հանձնվում։ Մի հոգու չխոսացածը ավելի շատ մարդիկ են բան անելու, չէ՞, դուրս գալու խաղից։ Ու դրա համար նաև մեր ժողովրդին խորհուրդ կտամ, այդ չհուսահատվելու համար կատու պահեն, շատ օգնում է, որտեվ այս ստրեսը բանը որ կա, կատվին մի քիչ վերցնում ես, հանգստանում ես, հետո նորից շարունակում ես քո պայքարը։ Պայքարը աննկուն ոգով, ոչ թե թմբիրում ապրելով, եւ ոչ թե հայացքը կամ այսպես սպասումներ ուղղելով դեպի աշխարհին, ես այստեղ շատ կարևոր եմ համարում մի փաստի արձանագրում, դեկտեմբերի 10-ին մարդու իրավունքների միջազգային օրն էր աշխարհը նշում, այդ նույն օրը Արցախի հանրաքվեի անցկացման օրն էր, սահմանադրության օրն էր, իհարկե աշխարհը մոռանում է Արցախի և կապանի օպերացիայի օրն էր։ Այո։ Որի շնորհիվ, երբ կապանը ռմբակոծվում էր, Յուրի Խաչատուրովն էր ղեկավարում այդ գործողությունը, մենք կարողացանք հետ շպրտել 10-15 կիլոմետր շուրնուխով բանով, սա գյուղերը հարակից գյուղերը ռմբակոծում էին, ուտեղից սկսվեց մեր հաղթանակները։ Սրանք եկան, ինչ արեցին, Յուրի Խաչատուրովին դատեցին, ու նաև Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը, որտեղ Սիսական ջոկատն էլ մասնակցել։ Այսինքն նրանք, ովքեր այս ամբողջ ազատագրումը իրականացրել էին, սկսեցին վարկաբեկել ու դատել։ Պարշի ինչի համար, իրենց բան քաղաքական ազգային թուրքական նպատակի համար, ով ազատագրել Արցախը, եկել են նրանց դատում են, շատ պարզ է։ Եվ իրականության մեջ հույս դնել, որ աշխարհը պետք է օգնության ձեռք մեկնի, սա ընդամենը մոլորություն։ Աշխարհին պետք է դիտարկել որպես ռեսուրս, մեր հայոց հարցին, հայոց նպատակի համար, ով ինչպես կարա օգնի, ով ինչ շահեր ունի, կամ ասենք որին ինչպես կարանք օգտագործենք։ Մենք պետք է լինենք այնքան հնարամիտ ու ուժեղ, որ հասկանանք աշխարհն է մեր ռեսուրսը, ոչ թե մենք աշխարհի որբը։ Շնորհակալություն ձեզ, Հովանես, զրույցի համար։ Դուք դիտում էիք հատուկ կարծիքը, շարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը, կհանդիպենք։